Կարմիր կապույտ նարնջագույն շապիկներով քաշաթաղցիները թով մասսարում են։ Տարածքում ավելի քան 10,000 հեկտար վարելահող կա, որից 2,000-ը դեռ չհերկված։ Շրջանի ղեկավարության նախաձեռնությունն է չհերկված հողատարածքներում պայքար սկսել մկնանման կրծողների դեմ, այդ կերպ աջակցելով գյուղացուն։ Պայքար գյուղացու համար մեկ թշնամու դեմ, մկների դեմ։ Շատ ուրախ, մի խոսքով համախմբված եկել ենք, որ կատարենք այդ աշխատանքը։ Սրանից առաջ էլի եղել է վճարովի բանվորներով, հագին գումար ենք ծախսել, բայց արդյունքի չենք հասա այդքան էլ, բայց հիմա այս երիտասարդներով, մեծ եռանդով, ինչպես տեսնում եք, 300-ից ավել մարդ կա, ավելի կազմակերպված և հայրենանվեր գործա։ Նախաձեռնությունը ավելի քան 400 հոգի արձագանքել գրեթե բոլոր համայնքներից, վարելահողով հարուստ հարավային թևի բնակիչներին նաև շրջանի հյուսիսային թևից են օգնության եկել։ Ասում են, կարևորը, որ բերքն առատ լինի, հացն էլ սեղաններից անպակաս։ Կապ չունի, հարավումա թե հյուսումա, վիշտը բոլորին սա, բնականա պետք է օգնենք, որ քանիշ որ մենք էլ նույն հացահատիկից օգտվում ենք, այդ նույն բերքից, բարիքից մենք էլ ենք օգտվում։ Մկնանման կրծողների դեմ պայքարի նաև Սասունն է մասնակցել, հողի մշակի դառնությամբ իմացող դպրոց ականը սիրով է արձագանքել առաջարկին։ Տնօրենին հարցրել եմ, եկել եմ։ Պայքար մկնանամանների դեմ շուրջ 200 հեկտարի վրա մի քանի ժամվա ընթացքում շրջվարչակազմի ղեկավարի տեղակալը ծրագիրը հաջողված է համարում։ Դաշտերում մկնտեղ դնելու մտահղացումը նախաձեռնության մի մասն է միայն, այն ավելի շատ ասելիք ունի երիտասարդներին, մյուս կողմից էլ նրանց համար լավ հնարավորություն է իրար հետ շփվելու և միմյանց ճանաչելու։ Նաև այն գիտակցության ամրապնդումն է մեր երիտասարդների մոտ, որ իրենք նույնպես մասնակցել են մեր երկրի հանապազորյա հացի արարմանը, դրանով իսկ իրենց լուման ունենալով մեր երկրի պարենային անկախության կենսագործմանը։ Բոլորն էլ այն գիտակցումն են սկսում ունենալ, որ համատեղ ուժերով ամեն ինչ կարող են անել։ Պայքար մկնանման կրծողների դեմ նախաձեռնության մասնակիցների վերջին կանգառը Փաղախպյուրի մոտ էր սեղանի շուրջ, երկերաժշտություն, համերգային ծրագիր ու մրցումներ խաղերի տեսքով։ Շրջանի ղեկավարությունը նպատակ ունի այս օրինակ միջոցառումներ հաճախակի կազմակերպել, երիտասարդների արձագանքն էլ բնականաբար դրական է։ Ոչ միայն ամեն տարի փետրվարյան այս օրերին կգանք մկնանման կրծողների դեմ պայքարելու, այլև ամբողջ տարվա ընթացքում բերքի տոն, խոտի հունձ և այլ տարաբնույթ միջոցառումներ կլինեն։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր